17 տարի առաջ ՆԱՏՕ-ի ռումբերից ավերված շենքերը սերբերին ամենօր հիշեցնում են Հարավսլավիայի պառակտման հետևանքով սկսված պատերազմի լճացման և մեկուսացման մասին։ Սերբիայի քաղաքացիները հույսեր են կապում երկրի Եվրամիության անդամ դառնալու հետ։ Ավելի բարվոք ու ապահով կյանք կունենանք։ Պատերազմն արեց իր անելիքը, այժմ պետք է մեր տեղը գտնենք։ Սերբիայի երազանքն է վերականգնել կորցրածը։ Եվրամիությանը միանալու հնարավորությունը նրանց համար վերքերը ամոքելու և ավելի պայծառ ապագա կառուցելու պատուհան է։ Սակայն այդ հնարավորությունը ոչ բոլորին է հրապուրում։ Ագարակատեր Զորան Պետրովի կարծիքով Եվրամիությանը միանալը կճնշի երկրի անհատական և ավանդական մշակույթը։ Եթե ասեմ, որ չենք կարող Եվրամիության անդամ դառնալ, ապա մեզ կհետաքրքրի, թե ինչու։ Դա կնշանակի, որ Եվրոպայում բազմազանության գաղափարը այլևս ընդունելի չէ։ Եվրամիությանը միանալու Սերբիայի ջանքերը պայմանավորված են կառավարության, օրենքի գերիշխանության, հավասարության և բարձր աշխատավարձերի խոստումներով։ Սակայն Բրեքզիթից հետո վիճակագրությունը ցույց է տալիս, որ Եվրամիությանը միանալու սերբերի ցանկությունը նվազել է։ Այստեղ մարդիկ գուցե ավելին են տեսնում, քան Եվրոպայի մյուս հատվածներում։ Նրանք ավելի շատ են անհանգստանում, որ Եվրամիությունը կարող է փլուզվել։ Սերբերի խոսքերով, անկախ այն բանից, թե իրենք իրավացի են Եվրամիության փլուզման վերաբերյալ, թե ոչ, նրանք արդեն տեսել են, թե փլուզումն ինչպես է լինում, և Եվրամիության ներկայիս դրությունը հենց դա է հիշեցնում։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։